Ռուսաստանի Դաշնությունը արգելել է Հայաստանի Հանրապետությունից ներմուծումը Ռուսաստանի Դաշնություն։ Արձնի թռչնաֆաբրիկա տնօրեն Գեղամ Ջանվելյան, օբյեկտի ընտիրությունը Որդին Գևորգ Ջանվելյան, որը չի ծառայել նորից բանակում, դե բանակային չանել, հավերին թողած։ Ուրեմն, ինչից են բողոքում ձեր աշխատակիցները, ընկեր Ջանվելյան։ Աշխատակիցները բողոքում են, որ մենք տարիներով աշխատում ենք, բայց արձակուրդ գնալու իրավունք չունենք։ Դուք մարդկանց չեք ուղարկում արձակուրդ, գործում է սրկատիրական համակարգ։ Ուրեմն, որպեսզի ավելի հիմնավոր լինի, ես դիմում եմ այն աշխատակիցներին, որոնք որ ունեն ճուշ պլոր, կամ եթե չունեն ճուշ պլոր, բայց նախկինում աշխատել են այդ հիմնարկությունում և կարող են փաստով, եթերով, անուն ազգանունով, հրապարակայնորեն հանդես գալ և հայտարարել, որ այո, մենք աշխատել ենք 2 տարի, 3 տարի կամ 1 տարի ու չեն գնացել արձակուրդ, մեզ թույլ չեն տվել, հիմնավոր ապացուր ձեռք բերելուց հետո Գեղամ Ջանվելյանը խնդիր կունենա հանրային դատ հաղորդաշարի հետ։ Հիմա ես միանշանակ համոզված եմ, որ ոչ մի աշխատող ռիչ չի անի, ելնի խոսա, որովհետև աշխատանքից կհեռացնեն և այլն, սա օմբուդսմենի խնդիրն է։ Ալո, բարև ձեզ։ Ձեզ հետ խոսում եմ Վարդան Ղուկասյանը, խնդրում եմ ընդունեք, չգիտեմ, դա ձեր կոմպիտենցիայի մեջ երևակայի մտնում է, հետևյալ ահազանգը, մենք ահազանգում են Արձնի թռչնաֆաբրիկայի աշխատակիցները, որոնք չեն ներկայացել, ու ասում են, որ իրենք աշխատելով տարիներով Արձնի թռչնաֆաբրիկայում չեն օգտվում իրենց հասանելիք արձակուրդից, այսինքն գործատուն աշխատացնում է և արձակուրդ չի տրամադրում, դա շատ հեշտ է ստուգել, եթե տվյալ ֆաբրիկայում անցկացվի ստուգումներ, ընդունեք սա որպես հենց իմինը բանվոր դասակարգի մասին է գնում խոսքը և մենեջեր առաքիչների, որոնց արձակուրդ չի տրամադրվում Գեղամ Ջանվելյանի ֆիրման։ Խնդրում եմ միասին ընդունեք որպես ահազանգ և օմբուդսմենի գրասենյակը թող վերցնի իր մոտ սա վարույթ։ Բարի պարոն Ղուկասյան, ես կփոխանցում եմ համապատասխան բաժնի մասնակիցներին և զսպանվում եմ։ Շնորհակալություն, հաջողություն ձեզ։ Որովհետև չի կարելի մարդկանց վերաբերվել որպես ստրուկ, սրկատիրական հասարակարգը վաղուց վերացել է, իսկ ես քաչ ծանոթ լինելով հայ մեծահարուստներին, որոնց 99.99%-ը մարդկանց վերաբերվում է որպես ստրուկների և դա է պատճառը, որ ես գենետիկորեն չեմ կարողանում տանել մեծահարուստներին, ես այս ինֆորմացիան ընդունում եմ որպես հալած յուղի տեղ, բայց ես ավելին եմ ուզում, որ հիմնավոր փաս լինի, ինչ-որ մեկի կոմից արձանագրված նոր, դրանից հետո մենք կանրադառնանք Գեղամ Ջանվելյանին, քանի որ ճանաչել եմ նաև Գեղամ Ջանվելյանի հորը, եթե չեմ սխալում, ինչ էր այդ մարդու մարատեր, ինչ էր սաղ ջաններ, բանը պսորյազի մեջ, ճանաչում եմ ես այդ մարդուն, էլը շփվել ենք, ասնենք առաջ, ամբողջ համացանցը ողողել են տեղեկատվությամբ, որ Ռուսաստանի Դաշնությունը արգելել է Հայաստանի Հանրապետությունից մրգի պտուղ բանջարեղենի ներմուծումը Ռուսաստանի Դաշնություն։ Որոշակի անգրագետ երևույթներն են, ասում են «Է, մենք կուտենք», թե այդքան ոնց են ուտում, ես չգիտեմ։ Հիմա հարգելի գյուղացիներ, այն որ խառվել եք իար, զանգում եք ինձ արդեն, մեր ծիրան մնաց, միրգն մնաց, գիլազն մնաց, խիարն մնաց, փրչերն մնացին և այլը, հիմա հելեք հավքվեք, հելեք գնացեք Դավալու, բանը Արարատի մարզ, Վազգենի քվոր մոտ, ասեք «Այ, բոզի տղա, էսի միրգը, էսի դու, հիմա դե մեզ միրգը, մեր պտուղը, որը որ մենք ապրում ենք, արտահանի Եվրոպա»։ Մարդ ասում է, չէ՞, ասում է, մենք ես ձեզի բոլորին տանում եմ Եվրոպա, ոնց ա տանում, խի ա տանում, ուր ա տանում, մեզ ընդե սպասում են, չէ սպասում, հարցա։ Հիմա գնացեք դրան այդ բոզի տղուն, այդ ինտելիգենտ ղախպի տղուն, դրան, Արման Բաբաջանյան, ինչ է նիբան բոզի տղուն, խզմալյան, մզմալյան, այդ էս ղախպեքին, ոչ, էթը մեն, ուրեն, էթի ոնց որ մեկը միատ մեր, այն բանը, օրերս մի 3 օր առաջ էր, 4 օր առաջ էր, Հնդկաստանում ամուսնացավ ամենահարուստ
մարդու տղեն Ասիայում, ամենահարուստ մարդու տղեն, որ նայեմ այդ տողու վիճակը, քաքի գունդ, սենց իշնմա, սենց լայնանմա, էլի սենց իշնմա, եթե Երևանի քաղաքապետարանում ծծեր է, այդտեղ էլ սաղ բդեր էր, մտում են այն նիհար օլիգարխի աղջիկներ, սիրահարվել է այդ քաքի քաքամանի վրա, լրիվ քաքաման, ամեն մի մատանի 4 միլիոն, 10 միլիոն դոլարնի, ով կա չկա հավքե բերել էր, հիմա ոնց որ մենք, ես խոսքի օրինակ, ասեմ ես եթեմ եմ հարսանիք, եթեմ եմ, հելե եթեմ եմ, նստում եմ սամալով, թռնում եմ դելի, եթեմ եմ հարսանիք, իհ գնացի հասատ է, այդ շենքը հզգող անվտանգությունը չի ասի, այխ դու ով ես, քեզ կանչել են, չէ, բայց ես եկել եմ, թե չես եկել, վրա գնա հետ, այն ու վիճակն է, մենք հելե եթեմ ենք Եվրոպա, Եվրոպա մեզի կանչում է, ասեմ արի թե չէ, միան տեսը 650 միլիոն դոլարանոց հարսանիք, դարի հարսանիք, ու հիմա այդ հնդիկը կշնակը շնան, իան դրել այդ ու պիտի դարե կեղտոտ մազերով, բանով որ էլ կողի են նիհար աղջիկը, իան սիրմա, նայմ ես էդ տողու պախոտ կենաց մեզ լավ, նուժին ես տղեն չի հասկնը, որ այդ աղջիկը, իան չի կարա սիրի այդ կաքի կաշը, հետարքիրա, ոտոր ես որ էլ շատ հարութեն ամուսնանը մեն, 600 միլիոն ծախսի հարսանիք իվեն, զանչ, է 600 միլիոնից 6 միլիոն ծախսի, այդ բդերըտ դզեին պչեին, մսենըտ հանեին թապին, որ կարանդար, դարը չի կարմ կայլի, 20 կարան տարեկան չէ էլ տղայով, հարամալն է թողը, հարամալն է բանը միլիոնները, որ առողջություն չունես, հիմա սնանք էթմ են, ուր են էթմ, կանչել են, ընդեյար են ծսնմ են Եվրոպայի մեջ, մի հատ բանի, ինչ այն Ուկրաինան խնձոր էր ուզում մցներ, լեհեր հելան ուկրաինացիկին ծսրի, մի հատ խնձորի համար, հիմա այս բոզը տղեկն ասում եմ մենք ձեզ տանը մենք, դուք պասպարտ չեք կարամ տպեք, դուք Եվրոմիություն ուր եք եթե մարա, այ մը սրելի գյուղացներ, գնացեք Վազգենի քվորը ծսցրեք, ձեր միտքը դրեք դեմը թո ծախի, իա բոզի տղու հետ միասին, մենք անադարձել էինք, ասիկն բացահայտեցինք են ուրա, այս գյոթին, Տիգրան Ռոբերտի Նազարյան, այն որ թաքնված էր արդեն սաղ Հայաստան իմացավ, ով այս ղախպեն, այն որ օբյեկտն ի միլիարդատերնի եւալ, անուշապերն ինքը զանգի, ասին պարոն Ղուկասյան, այդ Rolls Royce-ը, որ ես ինքը մտով սրանով ա, 77 GG, դիդ, հայրի GG, 777 եւալ, դա բանը պատկանում ա Դավիթ Սուքյասյանին, իսկ Դավիթ Սուքյասյանը ML Mining-ի սեփականատերն ա, նույն հատուկ հնչական ծառայության աշխատակազմի ղեկավար ա եղել, ինչ ա եղել, ում պիտի այսօր անավարտապետյան, ես հուսով կես հատուկ եմ անդրադառնալու, անավարտապետյանի նման ագարկեն, պիտի որ վաղուց կալանավորած լինի, ասեն տղա ջան, էսի քեզի որտեղից, էս քան ունեսված, մի մասն էլ վեկալ եմ գրում էսենց գյոթերի անունով, մտում սրանք օլիգարխ են, դա մար, ոչ մեկ չի ճանաչում, բայց կապիտալի 10%-ը սրա վրա է, 5%-ը նրա վրա է, 10%-ը նրա վրա, դեռքան ոչ գրետիա վրա, ու այսօր կոռուպցիայի դեմ պայքար են տանը մտում, պետական բյուջեն էլ դադարգա, 300 միլիոն չկա, ասում ա թե բան ա, կոռուպցիայի դեմ մեկ բան ենք անում, ճիշտ չի, անավարտ, ես այսօր քեզ թաղելու եմ, այսօր քո թաղման օրն ա, համբերի, ու բանից պարզվում ա, որ պաստորեն Տիգրան Ռոբերտին, ես ասում եմ, չէ, դեց օլիգարխ չկա, աբաս, պաստավնոյ է լիցո, ինչ կա չկա գրած ես գեղացու վրեն, դրա 80%-ը պատկանում ա Դավիթ Սուքյասյանին, անդո բախի չեք ծսնը, պոզիտիվ այեք դրա համար, ես հետո ժողովուրդն իմանա, անցանք առաջ, մախոտ հետաքրքիր զանգ, ալո, պարոն Գևորքյան բարև ձեզ, ալո, պարոն Գևորքյան բարև ձեզ, պարոն Գևորքյան բարև ձեզ, ձեզ անհանգստացնում է Վարդան Ղուկասյանը, ես ձեզ զանգել եմ մեկ հարցի շուրջ ձեզ հետ քննարկում ունենալու նպատակով, ասացեք, դուք ինչ եք լսում, ալո, ալո, պարոն Գևորքյան, դուք ինչ եք լսում, ալո, ա չէ լսվա Վարդան, դեն մեկ սյոգ ձենը գնաց, ալո, ալո, մեխոտ է զանգել, պարոն Գևորքյան Հակոբը Շիրակի մարզպետի օգնականն է, ալո, պարոն Գևորքյան, ալո, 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 չի լսում, ալո, դուք ինչ չեք լսում, չի լսում,
Օմբուդսմենը լսեմա, ինքը չի լսում։ Ալո։ Պարոն Գևորքյան։ Ալո։ Այ մարդ չի լսվը։ Ալո։ Հոպելո։ Ալո։ Այ հոպելո։ Պարզ արդեն։ Նեմա։ Լավ, չի լսում, չի լսում։ Մենք որ ասում ենք, մենք ուզում ենք փախարոշը։ Ուրեմն Շիրակի մարզպետ Մուշեղ Մուրադյան, ոտք։ Շիրակի մարզպետը ունի օգնական Գևորքյան Հակոբ, նոր այս նորվա երևույթնա, որ ալո, ալո, բազմի մայո, ինքը չի լսում։ Նախկինում աշխատել է 23 դպրոցի տնորեն։ Ես էսի հատուկ ասում եմ Գյումրվա մեր ժողովրդի համար, չնայած Գյումրվա ժողովուրդը լավ գիտի եւ Շիրակին, որ ասում են թե Նիկոլան լավ ղեկավարի խնամի ծանոթ բարեկամ հասկացողություն գույություն չունի։ Դանիել Իոնիսյանը ինքը չնայած իզվրաշեն է, բայց ես ուզում եմ, որ Դանիել Իոնիսյանը իա իզվրաշեն կերպարով այսօր գնա Գևորքյան Հակոբյան տուն։ Ես ասեմ ինչ։ Ուրեմն այս մարդը նախկինում աշխատել է դպրոցի դիրեկտոր։ Ընկեր մարզպետը վեկալը բերել դրել է իան օգնական։ Լավ, բերելա, բերելա։ Խելացի մարդա քթե բերելա, բան չասի։ Աստեղ օ բանասի ոզի տղայա։ Բայց երբ որ Գևորքյան Հակոբն եկելա բանա դարը օգնական մարզպետի հարց աուդիտորիային։ Ով ա նստել 23 դպրոցի տնորեն։ Ասենք գնաց, հաջորդը պիտի լինի, փող տնորենը պիտի լինի, կամ կարող է մի հատ ավելի խելացի մարդ ենք քթե բերել, դրել եմ։ Ոչ։ Դպրոցի տնորենը նշանակվում Գևորքյան Հակոբի կնիգը։ Բանա Ալիևի դինաստիանա, Ալիևը պրեզիդենտա, Մեհրիբանը վիցեպրեզիդենտա։ Հիմա էսի գնացել է դպրոցի դիրեկտորից, գնացել է օգնական կնիգն եկել նստելա դպրոցի տնորեն։ Կինը Անի Գևորքյան։ Աղջիկն է սովորում այդ դպրոցում, վերջին զանգն էլ եղել է վերջերս դպրոցի հաշվին։ Լավ, ասենք թե այդպես է լավ։ Լենագան 23 դպրոց, մի հատ խելքը գլխին, գլագետ, ինտելիգենտ, մանկավարժ չկար, պիտի ըլլեր անպայման Անի Գևորքյանը։ Օքեյ, փաստորեն Գևորքյան Հակոբը ունի սիրուհի, հետաքրքիր է, Վայենա Պալիվայա ժնա, այսօր հայ սաղ տղամարդիկ էլ ունեն սիրուհի, լավ, ունենամ են, ունենամ են, բայց սիրուհուն պետք է պահել սեփական գրպանի հաշվին, այլ ոչ թե Լենագանի քաղաքապետարանի։ Սիրուհուն բերում նշանակում է Գրիգորյան Սիրանուշին 41 դպրոցի փող տնորեն։ Կնիգը տնորենա, սիրուհին փող տնորենա։ Ինքը տենց տնորենա փող տնորենային սեքս սիրելի։ Հասարակ մարդու հետ, որ փող տնորեն ու տնորեն չեն ըլնամ, Հակոբ Գևորքյանի առնանդամը առոչ ինչա, չի գայնը։ Կասենք լավ, ես էլ հասկացանք, բայց չէ, ինչի։ Փաստորեն ունի նաև մեր Գևորքյան Հակոբը հորոխբոր աղջիկ։ Ահա, հորոխբոր աղջիկանը բերե նշանակել է թիվ 20 միջնակարգ դպրոցի փող տնորեն, աստղիկիս, աստղիկ, աստղես, տենց, դուք էլ նայեք, ամբողջ դինաստիան, կնիկ, սիրուհի, քուր, ահել էլեսի մի հատ վազնա, սաղ դա սաղ տնորեն ու փող տնորեն է, դրանից ցածր պաշտոն գողություն չունի, նեմա, ճիշտ նորադուրսի արա, ջուր խմես, ջուր տվեք, սառը ջուր, մարդը կրտնել արդեն, գիտի գլխի գալիքը, հասկանալա, հիմա զանգել էինք, կուլտուրական հարց տայինք, ո՞նց հաստատեմ, կնիկդ տնորեն, սիրուհիդ փող տնորեն, հողբոր աղջիկդ փող տնորեն, Մուշեղ Մուրադյան, դու ում խլողն ես ատե, հիմա ինձ հետաքրքիր ա, ասես մա որ հանրապետականները անեին, հիմա հելել էին, ճղել էին, պատրել էին, Նիկոլ Բոզի տղեն, հելել էր իան ցուցերտը մթոնի կնդիմադիր ա, ազգային ժողովի ամբյոնից ցամբ սենց անելով խոսացել էր, ոչ որ իա կնգասերական շրթերն ա հիմա եվրոպաներում ըլնեմ ցամբ, բանել Երևանն էլ ջրի տակ, Երևանը մա ըլնեմ ցամբ, այս բանը վիճակն ա, Դանիել Իոնիսյանը ամենա Երևակայի հայ ազգի մեջի ամենատհաճ երիտասարդներից մեկն է, ում հետ որ կարելի է պարկել տեղաշորժ։ Այդ իսկ պատճառով ես ուզում եմ, որ իրանք սեռական հաճույքել չստանան։ Դրա համար ես Դանիել Իոնիսյանին ինքնաչի տես թեմաներ սիրեմ բարձրաձայնել, ուղարկում եմ Գևորքյան Հակոբյան տուն, Կուկուլալա Տումամբա անելու։ Ինչ ոնց ձևով ուզում ա, ինի ասիրեմ տենց իզրաշեն բաներ։ Ռուզիկ փոխա Զանգի քրիստիկին ասա Դանիել Իոնիսյանին ղրգի թոյետա, ինքը սիրեմ ա դեզ բաներ, ես գիտեմ։ Սա
տղամարդ արդեն զանգել էինք, հարց էինք տալու, բայց լրատվա միջոցներ էինք, բայց ի՞նչ եք լուսաբանել։ Քիչ եք ասում, որ սա Գերդաստանը բանա։ Ուրեմն այլ մարդ մարդ հետ հիմա կնիկնա գալեմ, կնիկնե թեմա աղջիկնա գալեմ, աղջիկնե թեմա տղենա, հետո։ Հետո։ Էս բոզի տղուսանը վերջնելու է թե՞ չէ։ Այ ղախպի տղեկ։ Նա դելասը մա ալո։ Ալո, խերելո։